Ուզում եմ ասեմ, թե ինչի համար եմ ես տուգանվել։ Գումարի չափը ընդհանրապես կարևոր չի։ Իմ հողատարածքում տեղադրել եմ 27 մետր բարձրությամբ դրոշաձող, որի վրա ծածանվում է Հայաստանի Հանրապետության եռագույն դրոշը, 6 մետր լայնությամբ, ներողություն, 3 մետր լայնությամբ, 6 մետր երկարությամբ։ Ամենավերևում էլ խաչ է տեղադրված։ Ուրեմն անձրևներ ա եղել, քամի ա եղել, դե 9 հարգանի շենքի բարձրության դրոշ է, քամիների պատճառով կապուտ և կարմիր գույների թելը քանդվել է 15 սանտիմետր, 20 սանտիմետր։ Եկել են, տուգանել են։ Մարդիկ ասել են, որ հենց հիմա կարող ենք փոխել, ուղղակի անձրև է, էլի, կայծակ է, անձրև է, քամի է։ Կարող ենք փոխել։ Չէ, պետք է տուգանեմ։ Հիմա ես ուզում եմ տեղեկացնել, որ նորն ենք տեղադրել, հեսա կարող է էլի քամիներ սկսվի, համեցեք նորից տուգանելու, որովհետև նորն ենք տեղադրել ու միշտ տեղադրելու ենք, կարող եք սպասել, հենց քամի լինի, տեսնեք, կարը մի քիչ քանդվեց, գաք միանգամից տուգանեք։ Ինչ ասեմ։